Հապկին դիմեցինք, դրանից հետո հապ ղեկավարությունը ծամծում կտուրն է գցում։ Ճիշտ է, Նիկոլ Փաշինյանի վերջին առաջարկը կարծես թե կտրեց այդ առաջարկը, բայց մենք չենք կարող անտարբեր նայել, թե ՀԱՊԿ-ը ինչպես չի պատասխանում, որը պետք է լինի մեր քայլերը, ինչպիսի վերաբերմունք պետք է դրսևորենք մեկ, եւ երկրորդ, ուզում եմ իմանալ այդ առաջարկը ինչպես է ձևավորվել, ասենք բանակի հրամ կազմի եզրակացության վրա, թե ոլորտային մասնագետների եզրակացության, միացյալ եզրակացության վրա, եւ թե մեկ մարդու առաջարկի դա։ Ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ին, բազմից արդեն խոսվել է, թե վարչապետի կողմից եւ թե խորհրդանական մեծամասնության կողմից, որ մենք օգտագործում ենք բոլոր հնարավոր, ուրեմն, միջոցները, որպեսզի առաջացած խնդիրը կարգավորենք, եւ ՀԱՊԿ-ը եւս ունի իր կառուցակարգերը, իր որոշակի ժամկետները, եւ բնականաբար տեմպի մասով գուցե իհարկե մենք ցանկանանք, որպեսզի ամեն ինչ ավելի արագ տեղի ունենա, սակայն դա մեզ մյուս կողմից նաեւ չի դնում այնպիսի վիճակի մեջ, որպեսզի մենք դադարենք, հա, ինչ որ գործողություններ անել։ Դուք գիտեք, որ դրա զուգահեռ արդեն նաեւ վարչապետի կողմից խոսվեց, արվել է այդ առաջարկը, հա, երկու կողմից հայելային կերպով սորքերը հետ քաշելու, եւ ըստ էության այդ առաջարկը շարունակում է բաց լինել, եւ երբ որ կլինի, ինչպես Տիկին Մահակոսն արդեն ասաց, կլինի մյուս կողմից արձագանքը, ապա դրանից հետո գործընթացները կընթանան իրենց համապատասխան ունով, կարծում եմ։ Այդ թվում ՀԱՊԿ-ի վերաբերյալ, հա՞։ Այդ թվում ՀԱՊԿ-ի վերաբերյալ վերաբերմունքը կլինի դրանից հետո։ Ոչ թե վերաբերմունքը, դուք երևի ինչ-որ բան սխալ լսեցիք կամ ինչ-որ բան սխալ հասկացաք։ Ես ասում եմ, որ վարչապետի կողմից արվել է առաջարկ, և ինչպես նաև Տիկին Մակունցը նշեց, այժմ ըստ էության գործողությունների հաջորդ քայլը գտնվում է Ադրբեջանի դիրքում, և Ադրբեջանը պետք է հետ քաշի իր զորքերը, ելման դիրքեր, որպեսզի հնարավոր լինի սկսել այն մյուս քննարկումները, որոնց մասին խոսվել է։